Երևանի մետրոպոլիտեն, մարզահամերգային համալիր, երկաթուղային մայրուղիներ, գործարաններ եւ այդ ամենը կառուցվել են նրա ղեկավարման տարիներին։ Այսօր մենք խոսելու ենք Կարեն Դեմրճյանի մասին։ Չմոռանաս գրանցվել Գիտակերտին։ Իսկ դու գիտեիք, որ Երևանի մետրոն պետք է ունենար նաև երկրորդ գիծ։ Ուրեմն նախագծով պետք է մետրոն բարեկամություն կայարանից հասներ Աջափնյակ։ 1984 թվականին սկսվեց շինարարական աշխատանքները, բայց ցավոք ծրագիրը մնաց անավարտ։ Իսկ լսել էիք թանգարանների փողոցի մասին։ Այո, Կարեն Դեմրճյանը ուզում էր Երևանում ստեղծել թանգարանների փողոց։ Փյուրքում բնակվող հայերը առաջարկում էին իրենց հավաքածուներից նվիրաբերել Հայաստանին։ Հատուկ այդ նպատակով նա որոշում է նախկին Ալավերդյան փողոցի շենքերը վերակառուցել եւ դարձնել ցուցահանդեսների փողոց։ Ասեմ ավելին, անգամ փողոցի անունը պետք է լիներ Թանգարանային։ Լայքս դիր, լայքս։ Համել Կարեն Դեմիրճյանը ցանկանում էր վերանորոգել նաեւ Կոնդը։ Նախատեսված էր Կոնդում ստեղծել հանգստի, ቱրիզմի, զվարճանքի վայրեր։ Իդեպ հենց այստեղ է տեղադրված լինելու Կարեն Դեմիրճյանի հուշարձանը։ Հենց մարզահամերգային համալիրի առջև։ Բացի այդ, նրա ծրագրում կար նաեւ բացել Գրիբոեդովի թանգարան, Սայատնովայի տուն թանգարան, Կասկադի համալիրում 4 թանգարանային սրահներ, եւ մենք անկախ Հայաստանի քաղաքացիներս պետք է միշտ Կարեն Դեմրճյանի հիշատակը վարպահենք, շարունակելով նրա կիսատ թողած գործը։ Մեկ գերագույն նպատակի ամեն ինչ հայրենիքի համար, ամեն ինչ ժողովրդի համար։